Աստուած է կշռում մեր արածները, թեև մեր աչքին շատ ծանր ենք թվում։ Աստուած է դատում մեր արարքները, թեև մեր մտքով մենք ճիշտ ենք վարվում։ Աստուած լսում է անգամ մտքերը, որոնք գուցեև չենք բարձրաձայնում։ Աստուած տեսնում է սրտի խորքերը, որոնք գուցեև թաքուն ենք պահում։ Մարդուց կարող ենք շատ բան թաքցնել, բայց Աստծո աչքից այն չի վրիպում։ Կեղծավորությամբ թեև պարուրվենք, այն Աստծո աչքին կեղծիք է դառնում։ Թե մեր արարքները ոչ ոք չտեսնի, կա մեկը, որ միշտ հետևում է մեզ, իսկ ցանկացած մեղք իր հատուցումն ունի, ու հենց այս հարցում չկա ուրիշ ելք։ Աստուած չի ուզում ոչ մեկին պատժի, նա անօրենի մահը չի ուզում։ Այդ մարդն է ընտրում կորստի ճամփան, երբ անարգում է ուղին փրկության։ Եկ ապաշխարենք, մեղքից հետ դառնանք, ընդունելով խոսքերը Աստուածաշնչի։ Ո՞ւր է գնալու մեր հոգնած հոգին, ախ, եթե կյանքը հանկարծ կանգ առնի։ Ի՞նչ կա այս կյանքում, որ արժան լինի փոխանակելու հավերժության հետ, կամ հավերժ վայելք, կամ հավերժ տանջանք։ Մենք ենք անելու ընտրությունն այս թանկ։